şaşmam yere tsunami'ye kap. Գիտեք, կա մի սխալ, ես կարող եմ ասել հայացք այս ամեն ինչին, եւ կարծես թե ընդհանուր մոտեցումը նա է, որ ի պատասխան Ղարաբաղյան շարժման են տեղի ունեցել այդ վայրագությունները։ Իրականում հստակեցնենք, այսօր ավելի քան երբեք Իլհամ Ալիևի բացեբաց հայտարարած այդ ռազմավարական նպատակի մասին այսօր գոնե բոլոր հայությունը պետք է հստակեցնի իրեն համար, որ Արցախյան շարժումը եղել է ի պատասխան արդեն անտանելի դարձած անճնշումներին, որոնք անշուշտ ամենապարզ դրսևորումը ստացել են Արցախում, որովհետև այն ինչ որ ստացվել է Նախիջևանում լրի հայաթափումը չեր ստացվում Արցախում, և պատահական չէ, որ ահա ի պատասխան այդ ճնշումներին վերջապես ծագել է ահա այդ Ղարաբաղյան շարժումը։ Ես կարևորում եմ դա ու խնդրում եմ բոլորի դա շրջանառության մեջ դնել հենց այս պատկերը իրական։ Եվ եթե ինչ որ կրկնում եմ, կասկածողներ կան այսօր մեր գործով դուժած ճանաչված պաստորեն Սումգայիցները, ձեզ կարող են բացատրել կամ պատմել, թե ինչպիսի մեթոդներով է տեղի ունեցել Սումգայիցը, վերջապես ջարդեր են կան ջարդեր են։ Հիմա ես անցնեմ մյուս խնդրին, այն է, որ Սումգայիցյան ջարդերը, որոնք տեղի են ունեցել սկսյալ 27 փետրվարից մինչև 29-ը, այդպես է էլի շրջանառության մեջ դրված, իրականում շարունակվել են և դրանից հետո։ Հարցն այն է, որ սովետական Սումգայիթում, սովետական Ադրբեջանում և սովետական միությունում որևէ մեկը չէր պատկերացնում, որ դա ոչ թե մի որևէ գործողություն է, այլ դա բացահայտումն է այն քաղաքականության, այն ռազմավարական նպատակներին, որոնք դրված են եղել Ադրբեջանի կողմից դեռ 1918 թվականից։ Ահա այս տարի նշվելու է 100-ամյակը մեր բոլոր հանրապետությունների, այսպես 100-ամյակն է նշվելու, և դուք կտեսնեք, որ բացի բացելի և պատահական չի համարի այդ հայտարարության հանդես գալիս, որովհետև նույն այդ կարգախոսով է ծնվել այդ հանրապետությունը, նա կառավարվել է այդ գաղափարախոսությամբ, և պաստորեն սովետական ժամանակ, քանի որ կարգերը այլ էին, չէր կարող դրսևորվել այդքան բացի բաց, պետք է առիթ, և Ադրբեջանը այդ առիթը ստեղծում էր հենց Արցախում, Արցախը պատրաստված էր նրա համար, որ ի պատասխան քաղաքակիրթ խաղաղ մեթոդներին ցանկությունը արտահայտված այս ձևով, որը որ ընդհանրապես սովետական միությունում տեղի ունեցել ավելի քան 30 անգամ և ստացել էր դրական պատասխան, նույն այդ ձևով բացահայտվեց իսկական դեռ սովետական Ադրբեջանի, բայց նույն գաղափարախոսությունը, որը ունեցել է 18-ից 20 թվականների այդ ադրբեջանական, այսպես կոչված ժողովրդավարական հանրապետությունը։ Երրորդ թեզը, որ ես կցանկանայի հստակեցնեի, Սումգայիցյան ջարդերը երևի թե ամենահստակ փաստաթղթավորված են, որովհետև տեղի է ունեցել էլի դատական գործընթացներ, գրվել են և հաշվի են առնել ցուցմունքները և դուժացների այդ բոլոր պատմածները տպագրվել և այլ, բայց ոչ քաղաքական գնահատական են գտել Սումգայիցյան այդ ցեղասպանական գործողությունը, ոչ իրավական, որևհետև անգամ իրավաբանական այդ բոլոր վճռներից հետո ոչ մեկս չգիտի արդյոք կրել են այդ պատիժը, այդ վճռով այդ պատիժը, որը նշանակվել է, և երրորդը, որևէ առումով չի եղել կոմպենսացումը տուժածներին, դա կարող է սարսափելի թվալ, բայց դա այդպես է։ Նույնիսկ ցավակցություն չեն հայտնել։ Ցավակցություն չի հայտնվել, այո, թե սովետական միության, թե Ադրբեջանի։ Բոլորովին այլ է, Հայաստանի, սովետական Հայաստանի գերագույն խորհուրդը ընդունել է սկսյալ Սումգայիցյան այդ դեպքերից Բաքվով վերջացրած որոշումներ, որտեղ
ձևակերպել է դա որպես ցեղասպանության փորձ, անգամ պահանջել են, որ հրավիրվեն, պատասխանատվության կանչվեն այդ ցեղասպանական գործողությունների կազմակերպիչները։ Արի ուտես, որ նոր անկախ Հայաստանում դեռ մինչ այսօր մենք չունենք ոչ քաղաքական, ոչ իրավական, ոչ էլ կներեք մարդասիրական համապատասխան այդ գնահատականը։ Մարդասիրականը ասեմ և դրանով երևի թե ավարտեմ։ Տեսեք, ինչպես սովետական միությունում համարեցին, որ Սումգայիթում տեղի են ունեցել խուլիգանական ինչ-որ մոտիվներով գործողություններ, այդ թվում սպանություններ, ընդ որում ընդամենը մի հոգի է դատապարտվել մահապատժի, ու չգիտենք դա իրականացվել է թե ոչ։ Անգամ պաշտոնական թվերով 32 զոհ, որոնցից 26-ը հայեր էին, անգամ այդ դեպքում մի հոգի միայն դատապարտվել է այդ գերագույն պատժի, բայց եւ հստակեցնենք, որ այդ ժամանակ որևէ այդ դատարանը, որևէ դատական, գնհատական, եթե անգամ տվել է, բայց չեն կոմպենսացվել ոչ նյութական, ոչ բարոյական, ոչ ֆիզիկական վնասների համար։ Եվ սովետական միությունը դիտարկել է դա մի քանի այսպես դեպքերով, տարբեր 10 գործի է բաժանել։ Կներեք, Հայաստանում ևս չի ճանաչվել այդ գործողությունները որպես կազմակերպված ցեղասպանական գործողություններ։ Եվ պատահական չի, որ մինչ այսօր այս անձինք, առնվազն 2-ը Թովմասյանները, մայր ու դուստրը այստեղ նստած, որոնք կորցրել են իրենց ամուսինը և հորը, մինչ այսօր նրանք չունեն հատուկ կարգավիճակ։ Ճանաչվում է, ստացվում է, որ պաստորեն իրենք ճանաչում են, որ խուլիգանական շարժարետներով սպանված մարդու ընտանիք է, ընտանիքի անդամներ են։ Դրա համար ես կարծում եմ, որ այն լույսի ներքո, որը դուք ժամանակակից սերունդը տեսնում եք, ես պետք է ասեմ, Սումգայիթը ոչ միայն 3 օր է, 3 օր չէ, որ տևել է, ոչ միայն 3 տարի չէ Բաքվի և մնացած ջարդերի հետ, այլ 30 տարի է այդ ցեղասպանական քաղաքականությունը անթաքույց իրականացվում է և չի գտնում ոչ Հայաստանում, ոչ էլ միջազգային հարթակներում համապատասխան, համարժեք գնհատականը, լինի քաղաքական, որպես ահաբեկչական պետություն, որը որ կազմակերպում, պլանավորում, կազմակերպում և իրականացնում է մեկը մյուսի հետևից ցեղասպանական գործողություններ, ոչ ապրիլյան դեպքերի համար, երբ որ Ադրբեջանը բաց է բաց, իրեն դրեց քաղաքակրթությունից դուրս, որևհետև ոչ թե դրա համար, որ տեղի են ունեցել գլխատումները, այլ որևհետև այդ գլխատումների համար որևէ մեկը չի պատժվել, և հակառակը կա ապացույց, առնվազն այդ լուրերը մինչ այսօր պտտվում են, որ մինչև անգամ էլի նրանք արժանացել են ինչ-որ խրախուսանքի։ Մեզ համար դա պատահական չի, այլ պարգևների, մեզ համար զարմանալի չէ, որովհետև մենք գիտենք Ռամիլ Սաֆարովի դեպքը, և անգամ այս ամեն պատետը ունենալով, որով Ադրբեջանը շատ ցուցադրական ձևով խոսում է նրա մասին, որ ոչ թե առանձին անձիք են անում այդ հանցագործությունները, այլ դա պետության կողմից կազմակերպված, խրախուսված, միջին անգամ վարձատրված Ռամիլ Սաֆարովի, հիշեք, որ բոլոր տարիների համար նա վարձատրություն է ստացել։ Մենք պետք է հստակեցնենք, որ հայկական իշխանությունները, հայկական քաղաքական էլիտան և իմ շատ հարգած քաղաքացիական հասարակությունը պետք է հստակեցնեն, չկա Արցախյան հարց, կա հայության խնդիր Ադրբեջանի համար, որը արդեն բաց է բաց, հայտարարում է իր այն ռազմավարական նպատակները, որոնց մասին ձեր խոնավ ծառան և մի խումբ փորձագետներ տարիներ շարունակ խոսում ենք։ Այս առումով ավելի քան տարօրինակ է Արցախյան հիմնահարցի այն դաշտում դիտարկումը, որի մեջ այսօր դիտարկում է։ Արդյոք տեսել եք դուք, որ
հրեաներին կոչանեն, գնան դրանք կոմպրոմիսների, նացիստների հետ։ Որևէ մեկի մտքով դա անցել է, այնինչ տարիներ շարունակ Արցախահայությանը եւ ամբողջ հայությանը կոչ են անում, որ ցեղասպանական նպատակներ եւ ծրագրեր իրականացնող կողմի հետ գնան ինչ որ փոխզիջումների, որոնք մենք չենք լսել, թե ինչ փոխզիջման է պատրաստ Ադրբեջան։ Ես կարծում եմ, ես հնչեցրել եմ բոլոր այն խնդիրները, որոնք որ ուղղակի մենք կարող ենք ասել սկսվել են այս կոնե նորագույն պատմության մեջ Սումգայիթից և շարունակվում են մինչև այսօր։ Շնորհակալություն։